ինչ խնդիր ունես ինքը քո առաջ դրած, որովհետև բոլորս հիշում ենք Տոկիոն եւ հիշում ենք, որ դու այսպես պատրաստ եք կրկնակի օլիմպիական չեմպիոն դառնալ։ Այո, Տոկիոն ցավով եմ հիշում, որովհետև լավ մարզավիճակում էի ու պատրաստ էի, բայց կիսաեզրափակիչի ժամանակ ստացածս վնասվածքը շատ խանգարեց ինձ եզրափակիչում, բայց Փարիզին ես պատրաստում եմ արդեն Տոկիոյի խաղերից հետո ու մի նպատակ ունեմ, որ այնինչ որ Տոկիոյում չստացվեց, Փարիզում անեմ ու դառնամ կրկնակի օլիմպիական չեմպիոն, ու դրա համար, չգիտեմ, ամեն ինչ անելու եմ ինձանից կախված, որ հասնեմ այդ նպատակին։ Եվ մի բան էլ ավելացնեմ, նորվա հարցի հետ կապված, մեդալների քանակի հետ կապված, ասեմ, որ Եվրոպայի առաջնությունում 10 քաշային կարգերում 2 ոսկե մեդալ նվաճելու Հայաստանի համար դա լուրջ արդյունք է, 10 քաշից 2 հատ ոսկի, ես գտնում եմ, որ շատ լուրջ արդյունք է դա մեր հավաքականի համար։